Արցախը եւ Մայր Հայաստանը կապող միջանցքը փակելու 34-րդ օրը թշնամին Շուշիի տակ է բերել միջազգային լրատվամիջոցներ Եվրոպայից, Ռուսաստանից, իհարկե Թուրքիայից։ Թուրք լրագրողներն ամենաոգևորվածն են, առաջինն են աչք ծակում։ Սա Ադրբեջանի տարածքն է, բայց Ռուսաստանի խաղաղապահների վերահսկողության տակ է։ Ինչու ենք այստեղ, որովհետև սա Ադրբեջանի տարածքն է։ Այս լրագրողների միջոցով Ադրբեջանը փորձում է աշխարհին համոզել, թե խաղաղապահներն անցնում են միջանցքով, հետևաբար այն փակ չէ, եւ հայերը ստում են, երբ ասում են, որ 120 000 հայ բլոկադայի մեջ է, առանց դեղամիջոցների եւ առանց սննդի, էլեկտրականության ու ինտերնետի պարբերական անջատումներով։ Միջազգային հանրության ընկալումները կառավարելով Բաքվի ագրեսորը իրականում եւ ուղիղ տեքստով պահանջում է կամ անցնել Ադրբեջանի դրոշի տակ, կամ հեռանալ հայրենի տներից։ Քիմ բիզիմ վատանդաշ օլմակ իստամիսə Ով չի ուզում դառնալ մեր քաղաքացին, ճանապարհը փակ չէ, բաց է, կարող են գնալ, ոչ ոք նրանց չի խանգարի։ Միայն Ստեփանակերտով ու Արցախի մնացած մասով թշնամու պահանջները չեն սահմանափակվում։ Ադրբեջանական ամբողջ քարոշչությունը լծված է մեկ գործի, այնպես անել, որ բոլորը ադրբեջանցիներից սկսած մինչև միջազգային հանրություն Հայաստանի ամբողջ տարածքը համարեն Ադրբեջանին, անվանեն Արևմտյան Ադրբեջան։ Տարիքի թորփաղմս Գերբ Ադրբեջանդակի Մեր պատմական հողը Արևմտյան Ադրբեջանը, հայերի ջերմուկ քաղաքը, որ մեր իսթիսու քաղաքն է, հիմա ձեզ ցույց կտանք։ Սկսել են ցույց տալ, ինչպես է իրենց զորքը սեպտեմբերյան մարտերում օկուպացրած բարձունքներից տեսնում ջերմուկը։ Սա ամենաուղիղ եւ կոշտ ձևակերպմամբ սպառնալիք է հայաստանի քաղաքացիների կյանքին, հայկական բնակավայրերին եւ տարածքային պահանջ Հայաստանին։ Բուզիրվելերին ասաս ուստինլիի սե։ Այս դիրքի գլխավոր առավելությունն այն է, որ թշնամուն կարողանում ենք ամբողջությամբ տեսնել, հիմա ոչ կարող են փախչել, ոչ թաքնվել։ Հայերի ջերմուկ քաղաքը մեր պատմական հողն է։ Բյուկ վեդիկենդի Պետական մյուս լրատվամիջոցը թիրախավորել է Հայաստանի տարածքի մեկ այլ բնակավայր՝ Վեդին։ Պատմում են Բաքվում հորինած պատմական անցյալը եւ բնակավայրի տեղը նշում թուրքական ձևով, Արարատն անվանելով Աղրեդախ։ Ադրբեջանցիներին համոզում են, թե այս բնակավայրը եւս իրենց է պատկանում ու պետք է վերադառնան։ Մեծ Վեդի ամեն քարը, ամեն ժեռը պատմական վայր է։ Միջազգային դրությունը խախտել է Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության կառավարիչ Սամանթա Փաուերը, Թվիտերում կոչ անելով բացել փակ միջանցքը։ Մեծանում է հումանիտար ճգնաժամի պոտենցիալը, միջանցքով ազատ տեղաշարժը պետք է վերականգնվի։ Եվ այս ամենի ֆոնին երկու շաբաթից, հունվարի 30-31-ին, ՄԱԿ-ի միջազգային դատարանը կլսի Հայաստանի եւ Ադրբեջանի հակընդդեմ հայցերը։ Հայաստանը դիմել է դատարան, պահանջելով պարտավորեցնել Ադրբեջանին բացել փակած միջանցքը եւ երկու ուղությամբ ապահովել մարդկանց ու տրանսպորտի բեռների ազատ տեղաշարժը։ Ադրբեջանը Երևանից պահանջում է դադարեցնել Արցախում տարածքների ականապատումը եւ հայտնել արդեն ականապատված տարածքներում ականների տեղերը։ Անի Ավետյան, ժամը լրատվական։